Մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյան, խնդրեմ պարոն Տերտերյան։ Շնորհակալություն, հարգելի ներկաներ, կառավարության քննարկմանը ներկայացվում է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության պետբույկի կառավարման կոմիտեին ամրացված պետական սեփականություն հանդիսացող Երևանի Արաբկիր վարչական շրջանի Օրբելի փողոց 23 հասցեում գտնվող 9905 քառակուսի մետրով շենք շինությունները եւ դրանց օգտագործման հսկասարկման համար հատկացված 3.3 հեկտար մակերեսով եւ 43.6 քառակուսի մետրով բաժնային սեփականություն հանդիսացող հողամասերը օտարման ներկայացնելու որոշման նախագիծը օտարումը նախատեսում է իրականացնել մրցույթով։ Այս գույքը պետական գույքի կառավարման կոմիտեին է հանձնել 2013 թվականին, իրենից ներկայացնում է պարոն վարչապետ նախկին զինվորական հիվանդանոցի շենքշինությունները եւ դրանց օգտագործման եւ սպասարկման համար առանձնացված համապատասխան հողամասը։ Կառավարության 20 թվականի 12.76 որոշման համապատասխան գույքը ներկայացվել է մեկ անգամ օտարման մրցույթով գնահատված արժեքի 100%-ի չափով, շուրջ 8.2 միլիարդ դրամ ծավալով, սակայն մրցույթը չի կայացել հայտեր չլինելու պատճառով։ Հաշվի առնելով վերոնշյալը, այս նախագծով, որը հիմա ես ներկայացնում եմ կառավարության քննարկմանը, առաջարկվում է գույքը օտարել մրցույթով մեկնարկային գին սահմանելով գնահատված արժեքի 80%-ի չափով, շուրջ 66 միլիարդ դրամ ծավալով։ Ուզում եմ զեկուցել կառավարությանը, որ նույնիսկ այս պարագայում այս գնահատված գինը ավելի բարձր է, քան կադաստրային մոտարկված շուկայական արժեքը։ Նախագծով սահմանվում է նաև, որ գույքի վաճարքի գինը գնորդները կարող են վճարել միանվագ, ինչպես նաև 5 տարիների ընթացքում, բնականաբար ներկայացված առաջարկները կհաշվարկվեն կշռային գործակիցներով, կտրվի առավելություն միանվագ վճարում կատարողին, որը հնարավորություն կստեղծի մեր կարծիքով ավելի լայն մասնակիցների շրջանակ ներգրավելու այս հնամրցութային առաջարկի մասնակցելու առումով։ Որոշման նախագիծը շատ մանրամասը նկարագրում է ամբողջ գործընթացը, որովհետև կան վճարման պարբերականություններ, չափականակներ եւ բոլոր ռիսկերը հաշվառված են այն առումով, որ գույքը ծանրաբեռնված չէ այլ տիրապետողներով, այլ օգտագործողներով, եթե դրանք կան, իսկ այդպիսիք կան փոքր ծավալով, ապա նախանշված են նաև այն ժամկետները, որոնցում որ իրենք դուրս կգան և համապատասխան գործընթացները կապավեն։ Այսինքն մանրամասն որոշման նախագիծը բոլոր հարցերի պատասխանները տալիս է, ես չեմ ուզում ծանրաբեռնեմ այդ դետալներով, բովանդակությունը դա է, որ մի անգամ դրել ենք մրցույթը չի կայացել, հիմա փորձում ենք երկրորդ մրցույթը կազմակերպել սահմանված կարգով 80% չափով մեկնարկային գին սահմանելով։ Շնորհակալություն։ Լեմ պարոն Տերտերյան, հարգելի գործընկերներ, պետական գույքի արդյունավետ կառավարումը մեր ամենակարևոր մարտահրավերներից մեկն է, որովհետև մենք այսօր ունենք ահռելի քանակությամբ պետական գույք երկրում, որը ոչ մի եկամուտ, ոչ մի արդյունք, ոչ մի ավելացված արժեք երկրին չի բերում։ Այսինքն հազարավոր օբյեկտներ, որոնք համարվում են պետական, և դրանք չեն աշխատում ուղղակի կամ մաշվում են, օրինակ շենքեր, շինություններ, որոնք չօգտագործվելու պատճառով մաշվում են, այսինքն վնաս են կրում, օգուտը բացաթողնված և պլյուս դրան վնաս են կրում, և այստեղ մենք պետք է շատ լուրջ հետևություններ անենք, որպեսզի հասկանանք, թե ինչ պետք է անենք, որպեսզի պետական գույքը արդյունավետ կառավարենք, կամ մենք ունենք դեպքեր, երբ որ կա պետական շենքեր, որոնք ըստ էության չեն օգտագործվում, և կան դեպքեր, երբ որ պետական գերատեսչությունները վարձակալում են տարածքներ այնտեղ տեղավորվելու համար։ Այս թեման էլ մենք պետք է լրջորեն ուսումնասիրենք, իհարկե կարող են ոչ տեղեր լինել լոկացիայի խնդիր, ոչ տեղեր զուտ քաղաքաշինական նպատակահարմարության խնդիր, բայց սա մեզ համար կարևորագույն թեմա է, և ուզում եմ ասել, որ մենք ըստ էության պետական գույքի կառավարումը որպես պետական բյուջեի եկամտային հոդված ըստ էության առանձնապես տենց ուշադրության կենտրոնում չենք էլ պահում, որովհետև համարում ենք, որ եթե նույնիսկ մենք ունենք, ասենք, մի քանի տասնյակ միլիարդ
դրամ, գնահատված գույք, որը պետք է օտարվի եւ դրա արդյունքում պետական բյուջեն եկամուտներ ստանա, մենք ելնում ենք այն կանխավորկածով, որ փաստ չի, որ այդ գույքը հնարավոր կլինի վաճառել։ Հիմա այս պարագամ, երբ որ մենք ունենք Երևան քաղաքում Օրբելի փողոցում 3 հեկտար տարածք, պարոն Ավետիսյան, հիմա մենք վերլուծել ենք նախորդ անգամ, երբ որ մենք մրցույթի ենք դիմել, ինչու մրցույթը ինչու չի օտարումը տեղի չի ունեցել։ Եվ այս նոր փուլում ինչն ենք փոխում, որպեսզի դա տեղի ունենա։ Շնորհակալ եմ, մեծարգո պարոն վարչապետ։ Նախ առաջին հերթին կարող եմ նշել գույքի բավականին բարձր արժեքը մեր տնտեսության համար, բավականին մեծ ծավալային առումով արժեքը։ Այս պարագայում մենք մի փոքր իջեցրել ենք մեկնարկային գինը, այսինքն հնարավոր առաջարկների նվազագույն գինը մի փոքր իջեցրել ենք, սահմանելով 80%, որպեսզի մասնակիցների ավելի լայն շրջանակ հնարավորություն ունենք ներգրավելու մրցութային գործընթացին, և նաև փորձը պետական գույքի օտարման և մասնավորման հուշում է, որ մեկնարկային ավելի փոքր, ավելի ցածր գին դնելու պարագայում շատ հաճախ գույքը ավելի բարձր արժեքով է օտարվում, քան ավելի բարձր մեկնարկային գին դնելու պարագայում, որտեղ մասնակիցները գալիս են, մրցակցության մեջ են մտնում և արդյունքում գնային առաջարկը ավելի մեծացնում են։ Այս պարագայում նաև հարկ է նշել, որ մենք մրցույթի հաղթողին որոշում ենք ոչ միայն գնային առաջարկի պայմանով, այլ նաև ներդրումային առաջարկի պայմանով։ Մասնակիցները պարտավոր են ներկայացնել գնային և նաև ներդրումային առաջարկ, և հաղթում է այն մասնակիցը, որի այս երկու չափորոշիչները ամենաբարձրն են լինում, ընդհանուր միավորները այս երկուսի համադրման արդյունքում ամենաբարձրն են լինում, և նաև ներդրումային պարտավորությունների վերահսկողություն ենք իրականացնելու առաջիկա տարիների ընթացքում, եթե հաջողությամբ գույքը կարողանանք օտարել։ Ձեր թույլ տվությամբ նաև անդրադառնամ պետական բյուջեի եկամուտների մասով մեր այս տարվա արձանագրած ցուցանիշներին, 13 թվականից իրականացվում է այդ եկամուտների էլեկտրոնային համակարգով հաշվառում, և կարող ենք արձանագրել արդեն իսկ, որ 13 թվականից մինչ օրս ամենաբարձր ցուցանիշն ունենք այս տարվա առաջին 5 ամիսների արդյունքում, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշները գերազանցում է առավել քան 5 անգամ, և նաև 13 թվականից լավագույն ցուցանիշն ունենք և նոր հայեցակարգի։ Բայց այդ քանի օբյեկտի շնորհիվ, այդ քանի գործարքի շնորհիվ, այդ մի գործարքի, թե ինչ։ Չէ, մի գործարքի չէ, շուրջ 8 գործարք ենք իրականացրել արդեն օտարման, մասնավորեցման եւս 1-2։ Մի գործարքը, ամենախոշոր գործարքը, այստեղ հաշվարկվում է մենակ այս տարվա պետական բյուջեի մուտքի մասով, այսինքն 1/5-րդի մասով։ Շուրջ 10 գործարք։ Այսինքն ձեր թիվը, որ ասում եք, նկատի ունենալով Golden Palace-ի գործարքը, ամբողջ գինը չեք դնում այդ այս տարվա բյուջեի մուտքը այդ մասով, այսինքն 1 միլիարդ դրամը հաշվի առնելով։ Եվ նոր հայեցակարգ ենք մշակել պետական գույքի կառավարման, և նախատեսում ենք հայեցակարգի ընդունումից հետո, որ արդեն իսկ ներկայացվել է կառավարության քննարկմանը, հայեցակարգի ընդունումից հետո իրավական դաշտի և մեխանիզմների առավել պարզեցման և կանոնակարգման արդյունքում վստահաբար առաջիկայում կունենանք կառավարման ավելի լավ համակարգ և պետական բյուջեի վրա ցուցանիշները հստակ արդեն Երևան։ Շատ լավ, այստեղ էլ ծագում է նույն հարցը, ինչ ծրագրերի պարագա։ Մենք համոզված ենք, որ բոլոր պոտենցիալ գնորդները, որոնք կարող էին հետ, ու բոլորը իհարկե չափազանցված ասված, բայց հնարավորինս լայն շրջանակ տեղյակա, որ այսպիսի հնարավորություն կա և այսպիսի գույք կա, որը մասնավորեցման փուլում է, որտեղ սա շատ կարևոր է, և այստեղ էլ կարծում եմ պետական գույքի կառավարման կոմիտեն նույնպես պետք է հաղորդակցության պոտենցիալ շահառուների կամ պոտենցիալ ձեռքբերողների շրջանակի մասին պատկերացում ունենա, և նրանց հետ նաև աշխատանքային հաղորդակցություն ունենա, որպեսզի մեր գործարքները պատշաճ ժամանակում տեղի ունենան, կայանան, որովհետև եթե, և երկրորդը, մենք ավելի արագ, ըստ էության մենք ավելի արագ ընթացակարգերով, ասենք օրինակ նույն հոլանդական աճուրդի տրամաբանությունը չենք կարող դնել, երբ որ գինը իջնում-իջնում է, երբ որ սկսում է հետաքրքրությունը, արդեն սակարկությունների ընթացքում սկսում է նորից բարձանալ։ Նկատի ունեմ, պետք է ավելի ճկուն, արդյունավետ, արագ մեխանիզմներ կարողանանք ներդնել, որպեսզի մեխանիզմը նորից պատշաճ սկսի աշխատել։
Խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Հայեցակարգով արդեն իսկ առաջարկում ենք ավելի պարզ, ավելի լավ մեխանիզմներ, նաև ձեր նշած մեխանիզմը, ինչպես նաև գույքի ներդրումային գրավչության բարձրացման մեխանիզմը, օտարման նախապատրաստման և մասնարեցման նախապատրաստման փուլերում, հնարավորինս գույքի հետ կապված խնդիրների լուծման, գույքի հետ կապված նախագծային որոշակի աշխատանքների իրականացման արդյունքում բարձրացնել դրա պահանջարկը, դրա գրավչությունը շուկայի համար և նոր ներկայացնել օտարման, այս բոլոր պրոցեսները նոր հայեցակարգով նախատեսվում են և կարծում եմ շուտով արդեն կունենանք ընդունվում։